պատերազմի դաշտում շատ ավելի հեշտ է լինել տղամարդ, լինել սկզբունքային, հաղթահարելով, ասենք, վախի եւ քաջության նոպաները, դառնալ հերոս եւ այլ եւ այլ։ Շատ դժվար է խաղաղության պայմաններում։ Խաղաղության պայմաններում, երբ որ ամեն օրդ փորձություն է, երբ որ ամեն օրը դու պիտի որոշում կայացնես եւ քեզ ճաշակ են թելադրում, քեզ բացատրում են բոլորը, որ այդ ճիշտ է, այ բոլորը սենց են անում, դու էլ պիտի տենց անես, ասում ես, չէ, այդ չէ ասելը դժվար է։ Երբ որ կողքդ մեկին նեղացնում են եւ պիտի խառնվես, չես խառնվում, որտեվ քեզ ձեռ չի տալիս։ Եվ լիքը ուրիշ բաներ, այդ մեջքի ճկունության մասին եմ ասում, էլի, որ ինչի փչացրիք իմ ազգի տղամարդկանց։ Երբ որ պահանջում ես ցածր բաներ, դրա եկողները ավելի շատ են լինում։ Երբ որ արգելքներ, դժվարություններ, մարտահրավերներով պիտի հաղթարես, որ մարդ մնաս, դա արդեն դժվարացնում է, որտեղ բոլորը չի որ ուզում են այդ դժվարությունները, լավ չքնեն, քո ընտանիքին չանհանգստացնեն, մի հատ էլ բան տան, օբյեկտ նվիրեն, գազալցակայան քո մատուցած ծառայությունների համար, որոնք անձնական են։ Այ ամբողջ խնդիրս եւ մեր երկրի պրոբլեմը դա էր, որ երկրին ծառայելու փոխարեն անձերի ծառայությունը վերջում վերածում է մեր երկիրը սենց քաոսի։